Ողջույն ձերդ եմ ես Ագնեսը, ու եթե դու հետաքրքրված ես դիմահարդարմամբ, ճամփորդական վլոգներով, outfitting վիդեոներով, տարօրինակ ինչ-որ cooking վիդեոներ, չսպասած Գոլյա Միշելի հետ տարին մեկ անգամ, մի խոսքով կարաք բաժանորդագրվեք իմ ալիքին, այստեղ մեկային կարմիր կոճակը, որ բաց չթողնեք մյուս վիդեոները։ Այս մեծ ծանրոցը, որ տեսնում եք, Չինաստանից եմ պատվիրել, լիքը չհարցնեք ինչ, այլ հագուստ, այլ տան տնտեսական ինչ-որ պարագաներ, այ սագ բան եւ այլն։ Ու այստեղ էլ ունենք այս սենց սարք, որը նշանակում է unboxing վիդեո։ Հիմնականում չինական կայքերից հագուստ չեմ պատվիրում։ Եթե պատվիրում եմ, Թայլանդի կամ, ասենք, տենց Բալի բան որ գնալու, օրինակ, հեսա մարտին Թայլանդ են գնալու ես ու մաման, դրա համար ինչ-որ կուպալնիկներ, նենց շոր, որ սենց տոպիկ բան կարա հանգիստ վատ որակի լինի ու չի զգացվի այդքան։ Բայց այն հիմնական հագուստներ բան, ռիսկ չեմ անում պատվիրեմ, որտեղ մի երկու անգամ պատվիրել եմ, ամենալավ փորձ չէ։ Օպպա! Պատրաստեք, հեսա ամառ ա գալիս, որտեղ լիքը ամառային շորեր կան։ Всё. Unboxing մեր եթերում։ Դե, մյուս բանը, որ կարելի է պատվիրել, այդ պայուսակներն են, որ հաջող են հիմնականում ստացվում։ Ես աղբի տոպրակները որտեղ է։ Այստեղ Չես ինը։ միացրել։ Միացրել եմ, այն աչքում նա, կողքից է։ Իսկ պրծել է, Հա։ հետ է գրել։ Համե շատ սիրուն ես։ Վայ, մերսի։ Այս սենց անցնում իրար հետ ապրել եմ։ Էս պայուսակը չգիտեմ, համ լավն է, համ եսիմ։ Ի դեպ, ուզում եմ մի հատ Telegram-յան ալիք բացեմ, որտեղ որ իմ այն իրերը, որ օրինակ նոր եմ պատվիրում, իմ հագով չի կամ չեմ ուզում ոնց որ օգտագործեմ, կամ թեկուզ իմ հին իրերից հագուստների, ոնց որ ամբողջը տեղ գցեմ։ Cute։ Յա, գույնը ինչ լավն է։ Հիմա մտածում եմ, տենց չծանրացնեմ Instagram էջ եւ այլն, ինձ Telegram ալիքում իմ պոստեմ, բայց չգիտեմ ինչքանով կաշխատի։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարաք մեկնաբանություններում գրեք ու այդ իդեան իրականացնենք։ Ինչ լավն է, այս Թայլանդի էլի համար է։ Ասում եմ, չէ, այնտեղից պետք է սենց բաներ պատվիրես։ Ունենք այսպես տոփ։ Էս ինչ է։ Յա! Վույ, հենց փոքրիկ organizer է։ Այս պատվիրել եմ, որ հատուկ մեր բաղնիքում դարակներ ունենք, մեկը իմն է, մեկը Լիլիթին է, տենց իրերը որ դնում ենք, իմ իրերը այսպես պայուսակով դնեմ։ Cute, այս մեկը շատ լավն է։ Այս սենց բաներ հանգիստ կարող պատվիրենք։ Ալո, այս մեկը էլի տենց փոքրիկ, կարող է տեղ չանի, սենց իրար կողմն։ Այս մեկը չափսով ավելի փոքր է։ Տոկնը սրտիկները։ Յա, կուպալնիկի, հլստը, յա, հա։ Հիմա օրինակ սենց նայում եմ, չէ լավ, կարա լինի։ Իհարկե, յո, չես որ չափսն է։ Շատ վառ կարմիր։ Էս էլ ներքևն է։ Եսիմ, երկար այս տեղից տեղ էս հատվածը։ Անցնենք մյուս լողազգեստին, էս էլ շատ cute է։ Յա, գույները։ Վայ, էս ինչ cute է։ Էս իմ էս ինչ մեծ է։ Այն որ սենց վերև են երևի լինում, տենց կնստի։ Անցնենք լողազգեստից կուրտկայի։ Յո, էս ինչ մեծ է։ Բայց էս ինչ է որակ է։ Ոնց որ Զարայից ինչ որ վերցրած լինեմ, հələ։ Տավոր պրինտը թրենդի մեջ է։ Very nice, very demure։ Էս ինչ որ չափով իրականում տեսել է, որովհետև Լիլիթը պատվիրել էր սրա կարմիրը ու շատ սիրուն էր։ Էս ինչ մեծ է։ Մեծ է։ Իմը, դե սա պատվիրել։ Էս վերևն է, էս իրա շորտերն է։ Հետո սրա էսը կպատվիրեմ ես։ Չեմ հիշում ինչ անկեղծ ասած։ Ա, օքեյ։ Կտորը դե 10-ից 1, չգիտեմ ոնց կնստի, բայց ոտկատեղի հատվածը պետք է ավելի ընդգծող լինի։ Օպպա, ունենք ստեղ պայուսակ։ Հուսամ այն մեկից լավը կլինի։ Չգիտեմ այն մեկը ինչի հետ պետք է համադրեմ։ Ալո, ալո, ալո։ Էս գույնն էի պատվիրել ես, չեմ էլ հիշում։ Իսկ ոնց է այս պայուսակը։ Բայց վատ էլ չի։ Երևի սենց քսակաձև։ Ավելի մուգ շագանակագույն է, քան վիդեոյում կտեսնեք։ Շատ սիրուն տաք շոկոլադի գույն է։ Վայ, խնդրում ես մեկը սիրուն լինի։ Եսի եմ։ Որ պատկերացնում օրինակ Բալիում հագնեմ, ինձ թվում է սիրուն կլինի։ Այս մեկը էսն եմ պատվիրել, փառք շատ։ Ինքը 3 կտոր է, վերևն է, այս ներքևն է ու իրա շորտով։ Էս մեկը շատ պլյուս։ Հələ այնտեղ լողազգեստ կա, էլ եմ պատվիրել։ Էդ ինչ հույսով, էս ինչը։ Հա, մի հատ ունես սրանից կորցրել է, Միշելն էլ նվիրել, էս ականջները, որ ցուրտ եղանակ են դրվում է։ Ամառային զգեստ։ Ինքը սենց վարդագույն էս վերևը կապվում է։ Կտորը, որ ասեմ, 10-ից էլի 2, բայց պատկերացնում օրինակ Բալի բանում հագնեմ, շատ սիրուն կլինի։ Այս մեկը cute է։ Էս ինչը։ Հա, տոպիկներ Թայլանդի համար, որը որ okay։ Լավ, կարող է Թայլանդում սիրուն լինեմ։ Համար 1 տոպ, համար 2 տոպ, երրորդը նարնջագույն երանգների մեջ։ Այս իրար հետ էր բոլորը։ Կտորը 10-ից 0, բայց նույնպես եմ ասում, Թայլանդում տենց սիրուն ֆոտոներում, թեկուզ որ գնաս ծովը ապակից այդ լողազգեստը հագնես, կարա սիրուն լինի։ Այստեղ ունենք շարֆիկ։ Ես մի անգամ վիդեո էի նկարել էլի, վերջին անգամ Չինաստանից որ բաներ էի պատվիրել, էդ էր։ Ու ասում էի, չեմ պատվիրել, բայց լավ, փոքր շարֆիկ ա։ Այս վատը չէ։ Սև մայկաների հետ, սպիտակ, կապվի այս շարֆիկը։ Կարա cute լինի։ Կարա։ Այս մեկը պլյուս։ Էս սումկա եմ պատվիրել։ Յո, յո, slay։ Հոտ է։ Զուկ ա մեջը։ Սիրուն պայուսակ ա։ Երանգը մի քիչ սենց վիդեո ավելի վառ կարմիր ա, բայց սենց ավելի բուրգունդի է։ Շատ պլյուս։ Այս մեկն էլ շատ հավանեցինք, բայց հեսա կխեղդվեմ ես այս հոտից։ Կարելի ա թողնել ինչ-որ դրսում մի օր օդափոխվի, նոր օգտագործել։ Վախենում եմ բացեմ, էմն եմ պատվիրել էլի։ Վայ, էլ всё։ Էս շատ սիրուն սեթ էր նկարներով։ Էս չգիտեմ ինչս պետքա փակի։ Վերևն ա։ Ալո, ալո, ալո։ Cute, էս էլ շորտիկն ա։ Կարով դե սենց պետքա լիներ։ Հիմա իրականում չգիտեմ ոնց կնստի, բայց ինձ թվում ա չէ, ես էլ կյանքում էմ չեմ պատվիրելու։ Չեմ բացում, ցույց տամ։ Ուտելիքների համար եմ պատվիրել, որը տենց ֆոլգա բան առանձին չփաթթավորել, դնենք սառնարան։ Սրանով հեշտ փակում, դնում ենք։ Էս էլի Թայլանդի համար։ Nice, էս շատ սիրուն կարելի է համադրել։ Ունենք երկու աբադոկ էստեղ։ Cute, արանք սիրուն էլի համադրենք։ Մեր մյուս աբադոկը, տորից, էլի պուտավոր, կարա սիրուն լինի։ Կարա։ Օհո։ Օպպա, օպպա, յո։ Էս բալի համար ա։ Ուֆ, համ կարա շատ սիրուն լինի, համ կարա շատ գեշ լինի։ Մեջտեղը չկա, կարող էստեղ կտեսնեք։ Էս շատ սիրուն կարա լինի։ Հələ յո։ Հա, էս էլ կարա լինի։ Շարֆ ունենք էստեղ, բաց կապույտ երանգի։ Էս մի հատ շագանակագույն վերարկու պատվիրել Զարայից, մեծ էր էլի։ Տելեգրամում էդ էլ կտեսնեք։ Իրա հետ կապ է, որտեղ էս գույները, երանգները, շագանակագույնը էս կապույտի հետ կարար լավ լիներ։ Էլ ինչ եմ պատվիրել։ Վերջերս որ գնացել ենք Աբու Դաբի, հյուրանոցում, դե էս ինչ եմ պատմում, լավ, մոռացեք, այդ պատմությունը էդ չի։ Սա նվեր է։ Ժամացույց ա, մեջը մեքենա ա, բացում ենք, միջից մեքենան դուրս ա գալիս, դնում ես գետնին, երկու կնոպկա, կարող ես իրեն վարես։ Slay։ Ունենք ստեղ ծաղիկ։ Թայլանդից հենց ֆոտո գցեմ էս ծաղիկով, կարա կոմենտներում գրեք ու հիշել եք ինչ վատնա այն մեկը։ Բրազիլիայի գույներով լողազգեստ, որ էլի շատ սիրուն կարա լիներ, բայց մի քիչ ոնց որ գեշ դեղին ա, չես որ չոպսնում։ Էլը, խնդրեմ, էս մեկը էլ եմ պատվիրել։ Սիրուն ա վիդեոյով, իրականում շատ ակ դեղին ա։ Երեք կտորով էր, էս ներքևն ա, ցանց ա, բանի վրայից հագնել։ Էս էլ եմ Telegram դնելու երևի, եթե սրանց ինչ-որ մեկը հետաքրքիր ա, Telegram ալիքը էկրանի վրա ստեղ հղումը կդնեմ միանգամից արագության հատվածում։ Ունենք ստեղ պայուսակ, պատվիրելի Dyson-իս համար, բայց վստահ չեմ, որ Dyson-ը ստեղ տեղ կանի։ Որովհետև միշտ ճամպրուկներից մեջ որ Dyson-ը դնում եմ, մեկը ստեղ, մեկը ստեղ, մի գլխիկը ստեղ, հիմա ասենց ամբողջը մի տեղ կհավաքեմ։ Էլի աղջիկներ և կանայք, այստեղ ունենք շատ պետքական, ուրեմն իրա մեջ այս ա, թե հագուստ բան ունեցել եք, որ օրինակ էս մասը սենց քիչ ձեր մարմնից հեռու ա նստում, կուզեիք սենց լավ քիփ կպներ, էս երկկողմանի կարծեմ սկոչ ա։ Վերջերս ինչքան պայուսակով տեղ եմ գնում, հասկանում եմ, որ անհարմար ա ինչ-որ մի տեղ դնել, կարող էլի կտեսնեք սենց հարմարացնել ու տակից ձեր պայուսակը կախվում ա։ Մերսի շատ որ նայեցիք վիդեոն, հուսամ հավանեցիք, հուսամ մյուս unboxing-ս ավելի իմ սրտով կլինի։ Ձեր հետ է ես, Ագնեսը, հաջողություն։ Пока, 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 пока։